Հարգելի գործընկերներ, հարգելի քաղաքացիներ, տեղյակեք, որ Լուսավոր Հայաստանը հայտարարություններ արել այն մասին, որ քաղաքացիները, ովքեր չեն կարողանում օգտվել սոցիալական աջակցության ծրագրերից, նրանց համար ընկալելի չեն, կարող են դիմել մեր խորհրդատվությանը։ Եվ այս օրերին մեզ զանգահարում են 100 հազարավոր քաղաքացիներ, հատուկ շեշտում եմ, 100 հազարավոր քաղաքացիներ, հատուկ նախկին համեստ ընդդիմադիր, բայց հիմա պաշտոն ստացած չինովնիկների համար, ովքեր կարծում են, որ մեզ չեն կարող զանգել քաղաքացիներ, կամ ովքեր կարծում են, որ իրենց ներկայացնում է միայն ժողովուրդը։ Եվ այսպես, այս օրերի ընթացքում հավաքագրվել է մի շարք տեղեկատվություն, որի վերաբերյալ ես նախնական ուզում եմ խոսել, և դա որպես կողմնորոշիչ կարող է լինել նախարարության համար։ Առաջին խնդիրն այն է, որ մենք զարմացած ենք, ինչու միջև այսօր չկան ուղեցույց տեսահոլովակներ, որոնք ընկալելի պարզ լեզվով մարդկանց կբացատրեն, թե ինչպես դիմել այդ ծրագրերին, որտեղ իրականում ծրագրերը գրված են բարդ, խրթին, մարդկանց համար ընկալելի չեն, և կան ծրագրերում նաև բարեր, արտահայտություններ, որոնք նաև մարդկանց համար տարընթերցումների տեղիք են տալիս։ Եվ այո, օրինակ, մարդիկ չգիտեն իրենք միայնակ մայր են համարվում, թե ոչ, մարդիկ չգիտեն հանրային ծառայությունների համարանիշը որն է, որտեղից ձեռք բերեն տեղեկանք, այս բոլոր հարցերի վերաբերյալ պիտի լինեն տեսահոլովակներ, որպեսզի ընկալելի լինի։ Երկրորդ, համակարգը լավ չի աշխատում։ Ես հասկանում եմ, որ կան շատ քաղաքացիներ, ովքեր միանգամից փորձում են մուտք անել իրենց տվյալները, բայց այն, որ համակարգը լավ չի աշխատում, դա կրկնակի խուճապ և ստրեսը ստեղծում քաղաքացիների համար։ Երրորդ, անդրադառնամ ծրագրերին։ Օրինակ 6-րդ միջոցառումը, որը ասում է, որ դուք կարող եք օգտվել այդ ծրագրից, եթե աշխատանքից ազատվել եք մարտի 13-ից մինչև մարտի 30-ը ընկած ժամանակահատվածում։ Մարդիկ չեն կարողանում հասկանալ, եթե օրինակ իրենք աշխատանքից ազատվել են մարտի 31-ին, ինչու չեն կարող օգտվել այդ ծրագրերից։ Ես կարծում եմ, այս ծրագիրը նաև վերանայելու իմաստ կա այն առումով, որ ապրիլի առաջին կեսը ևս մարդիկ են եղել, ովքեր աշխատանքից ազատվել են, մնացել են առանց աշխատանքի, և դա բնականաբար արտակարգ դրության հետևանքն է։ Մյուս ծրագիրը 8-րդ միջոցառման հետ կապված, սա ոլորտային է, և կարծում ենք, որ պիտի ընդլայնվի շահառուների թիվը, որովհետև արտակարգ դրության հետ կապված, այո, կան էլի ոլորտներ, որոնք կրել են վնասներ, օրինակ, կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնող ընկերությունները։ Եթե մենք ռեստորաններին ասել ենք, փակում եք բանալիով, չեք աշխատելու, այդ ուղևորափոխադրող ընկերություններին էլ ասել ենք, անջատեք շարժիչները, դուք չեք աշխատելու, և սա արտակարգ դրության հետևանք է։ Կամ մասնավոր կրթական հաստատությունների ներկայացրած ծառայություններ, օրինակ մասնավոր դպրոցներ և մանկապարտեզներ, այստեղ ևս քաղաքացիները ունեն խնդիրներ։ Սրանք նախնական դիտարկումն են, և ուզում եմ ներողություն խնդրել բոլոր այն քաղաքացիներից, որոնց չենք հասցնում պատասխանել, բայց միևնույն ժամանակ խոստանում ենք չթողնել անպատասխան։ Շնորհակալություն։